Բարոժան, դուք ո՞ւմ եք առնել լեվալիքում։ Ժողովրդյան, ես Նիֆա բանդայում եմ։ Ու ցույց կտամ ինչպես հրասով առնել պլյուս է, սի 120 աշխատում է։ Ու էսի կավա մենակ լինի բանով էլի, թազա լանչերով։ Ու էս թազա լանչերով տեսնեք իշ գրաֆիկա կա, ես կարում ես մարդու արագությունը տենց ավելացնես էլի, սենց սպեց էդի եկ իմ եմ ոնց որ մեկ շարագացած էլի։ Ուրեմն Ժորջան, սենց ա, որ քաշվեք թազա լանչերը, սխմեք ես պրիցելի վրեն ու այս սենց եք անում, մատ կրակ մեկ սենց եք անում, սպասեք, մեկ կավա լինի, մեկ չլինի, էլի նայք, սպասեք, մատ է սենց անենք, Ժորժան, հետի կրակովից էլի կաղպած ոս կլնի։ Ես տրանով անհարման, ապեր ես ուղջ ձևով անլի խաղաքան։ Նայք, սկավա լինի կավ չլինի, կարակ տրանով սենց ատեք բանդա ինվնեք։ Ժորժան, ես կան է պատրաստել ձեզ համար, կանդիպին մյուս վիդյոին, Eli Kumayri role play.